Հեռուստացույց ով ինքը որպես TV1 ղեկավար հայտարարում էր, ես եմ, սկզբից զորահավաքի պավեսկեքը ներկայացնելու ժամանակ ներկայացրեց, որ եթե պավեսկեքից հրաժարվում է հրաժարվողներին 4-ից 6 տարի դատ է հասնում, հետո փոխեց 6-ից 8 տարի, ընդհանրապես բերեք զովազների մեջ վերցնենք այդ հասակակի այդ մատաղ սերունդի, որևէ մի քպահագանի երեխա մասնակցել է պատերազմում, հետ Սուրո Կոչեցյալը այն այ հրամանատարն է, որ երրորդ օրը փախե բերել է հետ եղերգը, ու եկել է Փաշինյանի պես պավեսկեն փատել է թևին, մի հատը ներկով սերդի գերերը ամիս մեկ պես կախել մաներ կալը, կրվել եմ, դո ուրտեղ ես կրվել, դու շանցան ունդ, կրվող տղեն ընդեղ կրվավ, ու մեր բախտը բերավ փարկ ասու հետ եկավ։ Այնչեն դուք մինչև դա ինչ հարաբերություններ եք ունեցեք, յուղում ինքը ոնց է հարաբերություն։ Բացարձակ ինքն եղել է չոբան, եղել է դո մայքեն բուլավկեն է տաղը, զայգե մանեկե մեր լագո չոբան, մի այսօր էլ է քպայական է տարը, դեք ինչ Facebook-ով մտնում է, ես մի անգամ գյուղապետան դեմնել եմ արտահայտվել, ընձիկ կրջադել էին, հարություն են ցույց տվել, նստում Facebook-ով ասում է, ով որ հանգարս մի գոլին բանսի, հանգրիշները շան թուլի պես կդրիմ, կմտնիմ տունը կնգտանց կտանիմ, դո յա նիգոլն էլ, ինքն էլ, դո յա տունն էլ, նիգոլի տունն էլ, տեղն էլ, ամեն ինչն էլ, խնդրում եմ չկդրեք եսի հանգարս, հանգարս կդրողի հոր հանգրիշները կկդրեմ, յա հանգրիշներն է, բայց երեխում բան չեմ ասել, դո ստոր անգրագ է, տուլը արի քու անուն ազգանունդ կրե, կրե, դա քնիչի մոտ տարած է, տարած խալով յա անուն ազգանունը, այսօր եղել է ղեկավար, Facebook-ում է գցում են Թալին Ջոյի տնորեն, կոմունալի պետ, կոմունալի պետ, ժողովուրդ էս ուր հասանք, ես աշխատանքի ընդունվելով երկու կրթությունս միջնակարգ կրթություն տեխնիկում եմ ավարտել միշտ, բայց մինչև աշխատանքի չմտնելը հարցում են, հասարակ խանութի աշխատել մինչև առևտրի կենտրոն տեխնիկումը չավարտեիր, քեզ ով էր տալու խանութի աշխատել վաճառող, հիմա ինչքան իշխուտ ցակը փետը դրավ եղավ պարեք, հիմա ես անասուն ունեմ, պահում եմ, չոբան չեմ ճարում, որովհետև իմ չոբանը փախել է, փետը դրեք գնացեմ պարեք, ինչ ծառայությունների դիմաց նա դարձավ կոմունալի աշխատակից, ծախելով, սրան ծախելով, նրան ծախելով, սուտ չառնելով մարդկանց վրա, եթե այսօր դուք իա դուրը չեք գալիս, իան մի բար հագնաճարում եք կամ հագնդեմ եք ասում, զնաչիդ քու վրա պետք է աշխատի, էլում վրա է արել տան, սաղ արագացոնց 89-90%-ը որը մնում է, իա 10%-ը իա քպայական ժեխերը, ժեխերը, եթե ինքը ինչպես դուք եք ներկայացնում այդպես անձ է, ինչու է նրան շահունակում այսպես թիկունք կանգնել, հա, իշխող ուժը, ինչ է թե աղջիկ ջան, ով գուզե, յա է շսատկի, մի հատ արշակ ունենք, անունը հորոխբորս տղեն է, ամեն տարի երեխեքը գրկում են սանատորիա երկու անգամ, այն օրը հարց տվեց իմ արշակ ջան, լավ է, լավ որ հեսավ տղեք, սա ով գուզե յա շսատկի, հիմի ով գուզե յա ծախողը վերանա, ցանկացած աշխատանքային ոլորտում ղեկավարությունը յա գործտալողին պետք ունենա, բայց ես աշջան, դի կոմունիստների վախտել է եղել, ընդհանրապես եղել, բայց այս աշջան մարդը մտել է անձնական իմ տուն, քու տուն, մյուսի տուն, ես ինչ ենք ասել, ես ինչ ենք ասել, յուղում ինչ տրամադրություններ են իշխանությունների նկատմամբ, իշխանությունների նկատմամբ եկեք հարցրեք, երեք իմուստեղ եղնեք տեսնեք, ընդհանրապես արագացում բանը ընդրատարած, ես չեմ մասնակցել ընտրություններին, 40%-ը չի մասնակցել, բայց տարել են 74% ձայն, բնակչության 40%-ը չի 40%-ն է մասնակցել ընտրությունների, բայց գնացել է 70-80% արագացած ձայն, ի՞նչ եղավ, ես չեմ ասում, ես անգրագետ, դու գրագետ, հլը մի հատ վերլուծեք դի, նորություն է, այն ժամանակ ցեն նախկիններն են ներզում, ես էլ եմ առաջ անգամ մասնակցել, աղջիկ ջան, սիգնալներս է վառեցի Երևան, սպանդարանի մոտից ելելով մինչև
վերև։ Սիգնալներս վարի 45 գազա հետ տվի թազա սիգնալ առա։ Է առաջ անգամ ապուշ է, բայց երկրորդ անգամ։ Հիմա դուք ինչ ակնկալիք ունեք իրավապահ մարմիններից։ Ես Միջական կոմիտեի տիրույթում է արդեն։ Չունեմ ակնկալը։ Որտեվ այս երկիրը վերևից ինչին, աղջիկ ջան, դուք դեր գնես։ Էն քեզ ծառայողն ինչ, եթե քո ծառայողը կանավ յա 4 մակուր աշխատանքի վրա, մակուր աշխատանքի վրա կանգնա, վերևից այդ տվյալ մարտուն 3 օր հետո գործ կսարքեն կազատեն, մի հատ է գտնեն 30 տարվա, 300 դրամ գործ կհարուցեն վերեն, քրական գործ կբացեն, քսեն դարել 37 տիվը Հայաստանը։ Ասացին, որ եթե բաց թողնեն Սուրեն Թորոսյանին, անձամբ ես եթե հմիստեղյանի տանակը կոխեմ կփորը։ Ինչի կործնելու բան չունիմ, ինչ որ է կործրել եմ։ Զոնը կտորը մեծ է, կտորը պստիկ է մեկ է։ Հələ տունը սաղ որ պտի վազեմ որ ժում եմ ճաշտան, ընդեղ 3 ժում ճաշ կուտան։ Դուք իրավապահ մարմիններից անաչառություն եք ակնկալում, բայց ինչները տեք։ Ես մտածում եմ վերևից պտի ճնշում կատարեն իրավապահ մարմինների վրա։ Իրավապահների վրա վերևից հենց։ Հետո այսօր գիտեք ինչը։ Հələ մի հատ Սուրեն Պապիկյանը պաշտպանության նախարար է նստած։ Հələ բերեք նախաքննենք իա անցյալը։ Սուրեն Պապիկյանը ծառայել է Արագածում, երրորդ զաստավում, որը 2 ամիս հետո աֆիցերին դանակահրել է։ 2 տարի հոտվածով նստել է որպես զինվոր սալդատ ժամկետանից։ Հետո նստավ պաշտպանության նախարար։ Ես կոնտրակտի գրեմ մնացել եմ կոմունիստների ժամանակ, այնտեղ ծառայությունը մինչև 7 տպորտս չեն քննել, դատված ունիմ արտասահման մարդ ունիմ, չունիմ բարեկամ, նոր գործի են ընդունել։ Եմի լավ է, ելեմ կներեք հարդարությանց մեր, ձեզի դանգեմ ինձ կուտան դեպուտատ։ Հմի պտի մեզ սարոքը մեր տաստեստիս կուկաս կերնիս պատգամավոր։ Ես է, երկրիտ վիճակն ես է, նարկոչիկը ներկր, այդ նարկոչիկը ես ու դու կրնանք ներկրենք, աղջիկ ջան, եթե ես որվա դրությամբ այդ տոնդաներով նարկոչիկ է Հայաստան մտնում, իտ ով կրնա ներկրե, եթե իշխանության հովանավորությունը չլնի, բացառվում է։ Արեք հիմա 2-2 հոկով այդտեղ իար քաշքշենք ծևի համար։ Նույն եվրոպեին է սաղից օլերեն ու տանի։ Բայց որը ցերեկով մարդը քաշի հինվա դերախուն ծեծե։ Գազի բալոնը փչեն վերեն։ Որը ցերեխին, եթե կանգ ինձի մի ինչ հայոյ է, ես կյանքում թույլ չեմ, այսքան կայնածն եմ, յանք թույլ չեն տա դերախուն բանսը, որովհետև գիտենալով որ դերախին հիվանդ է։ Որտեղ ինքը ծնված չէ, սերունդի ծնված չէ, այլասերված մարդ է ինքը, վարակ է, վարակ, կովիդը Յանիս լավ է, լավ մարդ է, թե ինքը ուրդից այդպեսի հայտ է, կովիդը Յանիս լավ է, այս համայքի համար 500%-անոց կովիդը ինքնի լավ է, արագած քանստե այդ մեջ ժեխը, դերից եմ արդյունք, եթե մարդը ելում նստում է Facebook-ով, պրյամը բոլորիս մեր կմտիպ տունը կնգատ, կտանիմ տնին։ Դու այ ոչխարի ցան ու դու ով ես։ Դու ով ես։ Հələ էլի արի ստեղ, ի դեմս արիկանի հեշ մեկը ստեղ չխառնվի, դու դուս արի այդ արդարությունը ստեղ էրա։ Թե աղկները 15 մետր չփռեմ շանցան ու տեղնին։ Ոքու գլխավոր հրամանատար Նիկոլոսը մագազին լծել չի դե։ Նիկոլինոր ջի հրամանատար չեն վտարի։ Այս զիբիլներից ինչ ես ուզում։ Ալեն Սիմոյանը թկեց մարտու վրա, ոչ մի բան չէ։ Ներն է կանել է բալկոնի վրա, այս թկում է։ Մի հատ է միշտամատ է ցույց տալում։ Դիք մանգավարժի արդահայտություն է։ Երկրի թիվ 1 երկրորդ մարտն է ազգային ժողովի, եթե հաշվարկես առաջի մարտն է։ Խնդրեմ նրանց կրթությունը, յան տան դաստիարակությունը։ Այն նույնն է լեսիկ է։ Թկել եմ ու կթկեմ, ծեպեմ, փռեմ ասում, դու արիլը ծեպե, արա։ Առաջորդը Հեծանիֆով էին մանգանում։ Հիմի 4000 հոգի մենակ յա կներեք արդարության մը կամակն է պահեմ։ Տուալետ էր տալուց 3000 հոգի շարում է որ կրանը 10 մետր տուալետ էր տա։ Այդ չես այդը։ Իսկ յան համալսարանից ինչի՞ մարեն վտարի։ Նիկոլ Փաշինյանին։